Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ծննդյան օրվա առիթով։ Ուղերձում նշված է. «Հարգելի Վլադիմիր Վլադիմիրի, ընդունեք անկեղծ շնորհավորանքներս և լավագույն բարեմաղթանքներս ձեր ծննդյան օրվա առիթով. Կարծում ենք, որ այս փուլում առանձնահատուկ շեշտվում է Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև փոխշահավետ համագործակցության ամրապնդման ուղղված հետևողական գործունեության անհրաժեշտությունը փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում»։ Ակնկալում եմ Երևանի և Մոսկվայի միջև փոխշահավետ փոխգործակցության համատեղ ակտիվացում, ինչպես նաև փոխըմբռնման, վստահության և մեր պետությունների շահերը հաշվի առնելու վրա հիմնված բազմաշերտ երկխոսության զարգացում։ Մաղթում եմ ձեզ, հարգելի Վլադիմիր Վլադիմիրի, առողջություն, հաջողություններ և ամենայն բարիք։ Նիկոլ Փաշինյանը հոկտեմբերի 7-ից 8-ին աշխատանքային այցով մեկնել է Ռուսաստանի Դաշնություն, հայտնում են կառավարությունից։ Վարչապետը Մոսկվայում կմասնակցի անկախ պետությունների համագործակցության պետությունների ղեկավարների խորհրդի հերթական նիստին։ Հոկտեմբերի 7-ին Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով կգտնվի Մոսկվայում։ Միրզոյանը մասնակցելու է անկախ պետությունների համագործակցության պետությունների ղեկավարների խորհրդի նիստին ընդառաջ կայանալիք ԱԳ նախարարների խորհրդի նիստին։ Մոսկվայ մեկնել նաև Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Արտգործնախարարության խոսնակ Անի Բադալյանը լրատվամիջոցների հարցինի պատասխան տեղեկացրել է, որ Մոսկվայում Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների առանձին հանդիպում նախատեսված չէ։ Մոսկվայում մեկնարկել է անկախ պետությունների համագործակցության արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստը, հայտնում է ՌԻԱ Նովոստին։ Դրան մասնակցում են Հայաստանի, Ադրբեջանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Ուզբեկստանի, Ռուսաստանի, Տաջիկստանի և Թուրքմենստանի ներկայացուցիչները։ Ծրագիրը ներառում է քննարկումներ նեղ և լայն ձևաչափերով, ինչպես հայտնել է ՌԴԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, հանդիպումը կվարի ՌԴԱԳՆ ղեկավար Սերգեյ Լավրովը։ Արտգործնախարարների խորհրդի նիստը տեղի է ունենում ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի վաղվան նիստին ընդառաջ։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը աշխատանքային այցով հոկտեմբերի 7-ից 9-ը գտնվելու է Գերմանիայի Դաշնային Հանրապետությունում։ Նախագահը մասնակցելու է Համբուրգի կայունության համաժողովին և հանդես է գալու ելույթով։ Այցի ընթացքում Հանրապետության նախագահը հանդիպում կունենա Գերմանիայի Դաշնային Հանրապետության նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերի և մի շարք բարձրաստիճան գործընկերների հետ։ Հոկտեմբերի 2-ից 4-ը Իռլանդիայում կայացավ Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության խորհրդանական վեհաժողովի աշնանային նստաշրջանը։ Մայրաքաղաք Դուբլին մեկնեցին նաև մեր երկիրը ներկայացնող պատգամավորները՝ պատվիրակության ղեկավար Սարգիս Խանդանյանի գլխավորությամբ։ Աշխատանքային օրակարգի առանցքը ԵԱՀԿ տարածաշրջանում ընթացող հակամարտություններն էր։ Վեհաժողովի պատվիրակները ներկայացրին երկրների միջև երկխոսության հաստատման, հակամարտությունների կարգավորման, միջնորդության ու հաշտեցման գործընթացի վերաբերյալ իրենց դիրքորոշումները, ինչպես նաև անդրադարձան հետ կոնֆլիկտային խնդիրներին։ Քննարկումների առանձին հատվածում էին մերձավոր արևելյան և ռուս-ուկրաինական պատերազմները։ Ազգային ժողովի պատվիրակության ղեկավարը եվրոպացի գործընկերներին նախ ներկայացրեց պաշտոնական Երևանի դիրքորոշումները վերոնշյալ իրավիճակների շուրջ, ապա խոսեց մեր տարածաշրջանի ու Հայաստանի մասին։ Մասնավորապես սահմանազատման հանձնաժողովների կողմից ստորագրված կանոնակարգի մասին եմ խոսել և որը պիտի շուտով վավերացվի Հայաստանի ազգային ժողովում, խոսել եմ խաղաղության պայմանագրի մեր առաջարկների մասին և կոչ եմ արել վեհաժողովին ուշադրությունը, չնայած բոլոր հակամարտություններին և թեժ պատերազմներին, որոնք տեղի ունենում աշխարհի տարբեր հատվածներում, ուշադրությունը չկորցնեն մեր տարածաշրջանից, որովհետև մեր տարածաշրջանում ընթացող գործընթացները ևս կարևոր են ընդհանրապես միջազգային խաղաղության և անվտանգության տեսանկյունից։ Սարգիս Խանդանյանն իր ելույթում շեշտեց նաև, որ Հայաստանը շարունակում է հավատարիմ մնալ տարածաշրջանային տրանսպորտային և տնտեսական հաղորդակցությունների ապաշրջափակման պայմանների քննարկմանը, յուրաքանչյուր երկրի ինքնիշխանության, իրավազորության ու տարածքային ամբողջականության սկզբունքների պահպանման հիմքով։
Մասնավորապես ներկայացրել եմ, որ Հայաստանը Ադրբեջանին առաջարկել է խաղաղության պայմանագիրը ստորագրել այնքանով, որքանով որ համաձայնեցված է, այսինքն ամբողջությամբ համաձայնեցված հոդվածները այս պահին ստորագրել և հետագայում քննարկել մնացած հարցերը, նաև տարածաշրջանային հաղորդակցությունների հետ կապված, որ մեր դիրքորոշումը շարունակում է մնալ նույնը։ Դիմելով վեհաժողովականներին, ազգային ժողովի պատվիրակության անդամ Լիլիթ Գալստյանն էլ հիշեցրեց, որ բոլոր մարդիկ և ազգերը հավասար են իրենց իրավունքների ու պարտականությունների մեջ։ Այդ համատեքստում պատգամավորը խոսեց Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների իրավունքների վերաբերյալ։ Ես այդ հարթակը օգտագործեցի քաղաքական գնահատականներ հնչեցնելու եւ մեկ անգամ եւս ասելու, որ այն վարքագիծը, ինչ իրականացվեց Ադրբեջանի կողմից Արցախի եւ Արցախահայության նկատմամբ, միջազգային միջազգակազմակերպությունների կողմից գնահատվել է որպես ցեղասպանական գործողություն եւ ամենակարևորը մեկ անգամ եւս ԵՀԿ-ին հիշեցրեցի, որ ԵՀԿ-ը միջքի խմբի ծնունդ տված կազմակերպություն հետևական լինել եւ միջազգային երաշխիքների ապահովման եւ ցեղերման մեխանիզմների բարագայում կյանքի կոչել Արցախահայության վերադարձի իրավունքը։ Ժողովրդավարությանն ու ժողովրդավարական ինստիտուտներին առնչվող քննարկումների ընթացքում ԵՀԿ-ի խորհրդանական վեհաժողովի պատվիրակության ղեկավարը ներկայացրեց Ադրբեջանում տեղի ունեցած ընտրությունների վերաբերյալ զեկույցը։ Նշելով, որ չնայած որ ընտրությունները անց են կացվել կազմակերպչական տեսանկյունից առանց լուրջ խախտումների, այնուամենայնիվ Ադրբեջանում քաղաքական բազմակարծության և ժողովրդավարության լրջագույն խնդիրներ կան և ընտրությունների միջոցով չեն արտահայտվում այն տրամադրությունները։ Առաջիկայում մի շարք երկրներում սպասվում են ընտրություններ ու քանի որ ԵՀԿ-ի խորհրդանական վեհաժողովն ունի ընտրությունների մոնիթորինգի մանդատ, վեհաժողովի նախագահ Պիա Կաուման Սարգիս Խանդանյանին նշանակեց Ուզբեկստանում կայանալիք խորհրդանական ընտրություններում ԵՀԿ-ի առաքելության ղեկավար։ Իսկ Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի արդեն ձմեռային նստաշրջանը կանցկացվի Վիեննայում հաջորդ տարվա փետրվարին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժանը Անդրեասյանը շնորհավորական ուղերձ է հղել գրադարանավարի օրվա արթիվ։ Ուղերձում մասնավորապես ասվում է. Սիրելի գրադարանավարներ, սրտան շնորհավորում է մասնագիտական տոնի գրադարանավարի օրվա արթիվ։ Մեծ հաշվով սա տոն է բոլոր նրանց համար, ովքեր սիրում են գիրքը։ Տոն է գիրք ստեղծողների, պահպանողների և ընթերցողների համար։ Գրադարանը մարդկությանը հայտնի ամենահին մշակութային հաստատություններից մեկն է։ Այստեղ ամբարվում է այն ամենը, ինչ մարդկությունը հայտնաբերել ու կուտակել է հազարամյակներով։ Այն է համամարդկային գիտելիքներ, գիտական հայտնագործություններ, աշխարհանկալումների ու ճշմարտությանը հասնելու փնտրտուքների վկայություններ։ Հետևաբար գրադարանը քաղաքակրթական զարգացումների վերաբերյալ փաստագրական հիշողությունների պահապանն է։ Մարդկության պատմության երկար ժամանակահատվածում գրադարանների սոցիալական գործառույթները զգալի փոփոխություններ են կրել։ Այսօր գրադարանները նպաստում են մարդու կրթության իրավունքի իրացմանը, օգնում վայելել մշակույթի ձեռբերումները, հանգստանալ, ժամանակ անցկացնել և տեղեկատվություն ստանալ։ Դրանք նպաստում են գիտության զարգացմանը, հասարակության և յուրաքանչյուրի առաջընթացին։ Աբովյան համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանը շնորհավորական ուղերձ է հղել գրադարանավարի մասնագիտական օրվա առիթով։ Ուղերձում ասվում է. Արդեն 20 տարի Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ հոկտեմբերի 7-ին նշում են գրադարանավարի օրը։ Գրադարանը կրթական, մշակութային, դաստիարակչական գործում անփոխարինելի տեղ և կարևոր նշանակություն ունեցող հաստատություն է, որը արդի տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմանը զուգահեռ հաղթահարում է մարտահրավերներ, երիտասարդ սերնդի շրջանում բարձրացնելով գրքի ու ընթերցանության առանցքային դերը։ Մասնագիտական տոնի առիթով ջերմորեն շնորհավորում եմ Աբովյանի համայնքային գրադարանի և գյուղական բնակավայրերի գրադարանների աշխատակիցներին։ Սիրելի գրադարանավարներ, նկատելի և գնահատելի է ձեր նվիրումով աշխատանքը։ Ձեր շնորհիվ մեր համայնքի գրադարանները ծառայում են որպես մշակութային կրթական ակտիվ կենտրոններ, ամենատարբեր ծրագրերով ընդունում դասարաններ, հյուրեր, խրախուսում ընթերցասեր հանրությանը ու նպաստում ընթերցանության մակարդակի բարձրացմանը։ Ոլորտի խնդիրները մեր ուշադրության կենտրոնում են, շարունակելու են հարստացնել գրադարանը նոր հրատարակվող և ընթերցողների կողմից պահանջված գրքերով։ Կրկին շնորհավորում եմ բոլոր գրադարանավարներին մասնագիտական տոնի արդի։ Մաղթում եմ հաջողություններ նվիրական աշխատանքում և բոլոր նախաձեռնություններում։ Գրքի ընթերցանության հանդեպ սերը երեխային սերմանում է նախակրթարանից ու դպրոցից սկսած։
Աբովյան քաղաքում տարիներ շարունակ գործող գրադարանի արհեստավարժ աշխատակիցները սիրով ու անտրտունջ սպասարկել են բազմաթիվ ընթերցասեր քաղաքացիներին։ Աբովյանի համայնքային գրադարանը կազմված է մի քանի բաժիններից՝ մանկական, գեղարվեստական, մասնագիտական բաժիններից և ընթերցասրահից։ Գրադարանը աշխատելով ամառային արձակուրդներին սպասարկել է ընթերցասեր հասարակությանը։ Տնօրեն Սոսե Բարսեղյանի խոսքով ընթերցասեր հասարակությունը այս ամառ ակտիվ է եղել։ Դպրոցահասակ երեխաներն են ավելի ակտիվանում համառային արձակուրդներին, չնայած ամբողջ տարին աշխատանքային բավականին հագեցած է անցնում, բայց ամառային շրջանը այն ակտիվ ժամանակահատվածն է, որտեղ թե հանձնարականներից են օգտվում երեխաները, թե նախընտրած գրականությունից դպրոցահասակ երեխաների հետ նույն ակտիվությամբ գալիս էին ծնողները և իրենք ևս գտնում էին իրենց նախընտրելի գիրքը ընթերցելու համար։ Դեռահաս տարիքի տղաներն են շատ ակտիվացել, որը ևս ողջունելի փաստ է։ Ընթերցողները նախընտրում են թե դասական, թե ժամանակակից գրականություն, փաստում է տնորենը։ Դասականները միշտ ակտուալ են և միշտ պահանջված տիրույթում են, բայց պետք է նաև նշեմ, որ պակաս կարևոր չէ նաև մեր ժամանակակից գրողների գրքերը և պատկերացեք, հիմա շատ-շատ կարդում են Նարինե Աբգարյան, Աշոտ Աղաբաբյան, Դավիթ Սամվելյան, ամենապահանջվածների սանդղակում, առաջատար հորիզոնականում մի քանի տարի է, ինչ զբաղեցնում է Ագաթա Քրիստին։ Սոսե Բարսեղյանը կարծում է, որ այսօրվա հասարակությունը մեծ համակրանք ունի ընթերցանության և գրքի նկատմամբ։ Մենք պարբերաբար նախորդ տարվա տվյալների հետ ենք համեմատականներ անցկացնում, իհարկե տարեվերջին ամփոփում ենք ամբողջ տարվա արդյունքները, նախորդ տարվա տվյալները 3000-ից ավելին են, բայց այս տարի նախորդ տարվա հետ համեմատ զգալի աճ ունենք։ Ընթերցանության աճին նաև խթանում են դասարանական այցերը, որոնք պարբերաբար իրականացվում են դասվարների կողմից։ Առաջինից չորրորդ դասարանի երեխաները հաճախ են մեզ հյուրընկալում, որտեղ ծանոթանում են գրադարան հասկացողությանը, օգտվելու կանոններին և առհասարակ գրադարանի դերը մարդու կյանքում ինչ նշանակություն ունի։ Եվ դրանից հետո և հենց այդ ընթացքում արդեն, քանի որ նաև ծնողների ուղեկցությամբ են գալիս, արդեն մեծ ոգևորություն է նկատվում և հաճույքով գրանցվում են, վերցնում են հետաքրքրող գրականությունը և ավելի ինտենսիվ դրանից հետո հաճախում են գրադարան։ Դպրոց-գրադարան համագործակցությունը պետք է շատ ակտիվ լինի, որի արդյունքում ևս ձևավորվում է ընթերցասեր հասարակություն։ Սոսե Բարսեղյանը իր խոսքում ընդգծում է, համայնքի ղեկավար Էդուարդ Բաբայանի անմիջական աջակցությամբ գրադարանը պարբերաբար համալրվում է նոր գրականությամբ։ Այս նոր ուսումնական տարում ևս սպասվում է ընթերցողների կողմից պահանջված գրքացանկի ավելացում։ Աբովյան համայնքի Աբովյանի համայնքային գրադարան համայնքային ոչ առևտրային կազմակերպության տնօրեն Սոսե Բարսեղյանը շնորհավորական ուղերձ է հղել գրադարանավարի օրվա արթիվ։ Ուղերձում ասվում է. «Սիրելի գրադարանավարներ, հանձինս Աբովյանի համայնքային գրադարանի և հարակից բնակավայրերի գրադարանների մեր գործընկերների շնորհավորում եմ բոլորիդ մասնագիտական տոնի առիթով. Ձեր անբասիր ազնիվ աշխատանքով միշտ վայելում ենք ընթերցողների սերն ու հարգանքը։ Այսօր պատե առիթ ունենք գնահատելու, արժևորելու լուր, բայց միևնույն ժամանակ խոսուն ու կանացի մասնագիտություններից ամենաընդունված կրթող և փարատող գրադարանային գործի դեսպաններին, ովքեր նվիրումով և բարձր պատասխանատվությամբ իրենց առաքելությունն են իրականացնում գրքի և ընթերցանության ամբողջական գործընթացում. Ձեր հոգու ակունքների ճառակած ուժն ու նվիրումը իսեր մշակութի այս ոլորտի պահպանության և ծաղկման միշտ վառ է, քանի որ հայ մարդուն նվիրումով ստեղծած լույսը անմահ է ու հավերժական, որքան որ ժամանակն է անսահման ու անընդգրկելի։ Հրազդանի համայնքային գրադարան համայնքային ոչ առևտրային կազմակերպությունը շնորհավորական ուղերձ է հղել գրադարանավարի օրվա արթիվ։ Ուղերձում ասված է. «Սիրելի գրադարանավարներ, այսօր տոնում ենք ոչ միայն գրքերի ու գրադարանների, այլև ձեր գիտելիքի և ոգեշնչման պահապանների տոնը. Դուք այն մարդիկ եք, ովքեր ամեն օր համբերությամբ և սիրով օգնում են ընթերցողներին գտնել իրենց հետաքրքրող հարցերի պատասխանները, բացահայտել նոր աշխարհներ ու հասնել նոր նպատակների. Շնորհակալություն ձեր անվերջ համբերության, իմացության ու նվիրվածության համար.
Թող ձեր աշխատանքը միշտ գնահատվի, ձեր գրադարանները միշտ լինեն լեցուն կյանքով ու սրտացավ ընթերցողներով։ Շնորհավոր տոնս, սիրելի գրադարանավար։ Միավորված ազգերի կազմակերպության բնակչության հիմնադրամի Արևելյան Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի տարածաշրջանային տնօրեն Ֆլորենս Բաուերը 2024 թվականի հոկտեմբերի 8-ից 10-ը կիրականացնի իր առաջին այցը Հայաստան, տեղեկացնում են ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակից։ Այսի ընթացքում Տեկին Բաուերը բարձր մակարդակի քննարկումներ կանցկացնի կառավարության պաշտոնյաների, խորհրդարանի անդամների, մարդու իրավունքների պաշտպանի, դոնոր և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, երկարաժամկետ լուծումների համար ռազմավարություններ դիտարկելու և բնակչության արագ փոփոխության պայմաններում Հայաստանի ժողովրդագրական դիմակայունությունը բարձրացնելու աջակցելու նպատակով։ Այսի ուշադրության կենտրոնում է լինելու Հայաստանի համար 2026-ից 2030 թվականների գործողությունների ծրագրի փաստաթղթի մշակումը։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի համար հոկտեմբերի 7-ից 10-ը անցկացվում է վերապատրաստման դասընթաց, արդյունավետ հաղորդակցություն և սթրեսի կառավարում անհայտ կորած անձանց ընտանիքներին աջակցելու նպատակով թեմայով։ Միջոցառումը կազմակերպվել է Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակի աջակցությամբ, պաշտպանի աշխատակազմի կարողությունների զարգացման նպատակով։ Փորձագետների հետ միասին մասնակիցները կուսումնասիրեն անհայտ կորածների ընտանիքների հետ աշխատանքի բարդությունները, հոգեբանական ազդեցությունը, օմբուդսմանի դերը, կարիքների լուծման գործում, հաղորդակցության հմտությունները, ստրեսի կառավարումը և այլն։ Դասընթացի մեկնարկին մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը հանդես է եկել բացման խոսքով։ Պաշտպանը կարևորել է աշխատակազմի համար իրականացվող վերապատրաստումները, որոնց ընթացքում համատեղ քննարկվում են մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից առանցքային թեմաներ։ Բացման խոսքով է հանդես եկել նաև Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակի հաղորդակցության ծրագրերի պատասխանատու Զարա Ամատունին։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Արտուր Մարտիրոսյանը ընդունել է ԱՄՆ Գիտության ազգային հիմնադրամի ներկայացուցիչներ Սոհի Ռաստեգարին և Ալեքսանդր Սիմոնյանին։ Անդրադառնալով բարձրագույն կրթության և գիտության ոլորտում իրականացվող պետական քաղաքականությանը, Արտուր Մարտիրոսյանը անդրադարձել է բարձրագույն կրթության և գիտության մասին նոր օրենքի մշակման աշխատանքներին։ Նախարարի տեղակալը նաև տեղեկացրել է Հայաստանի կրթության միջև 2030 թվականի զարգացման պետական ծրագրով Հայաստանում նախատեսվում է ակադեմիական քաղաքի ստեղծում, որի գլխավոր հատակագծի հայեցակարգը արդեն հաստատվել է։ Նախարարի տեղակալը մեծապես կարևորել է գիտության ոլորտում ԱՄՆ-ի հետ համագործակցությունը և վերահաստատել պատրաստակամությունը ԱՄՆ գիտության ազգային հիմնադրամի հետ համագործակցության կայացման աշխատանքներն ակտիվացնելու առումով։ Կոտայքի մարզի ծննդատներում սեպտեմբերի 30-ից հոկտեմբերի 6-ը ներառյալ ծնվել է 31 երեխա։ Ծնունների թիվը ըստ մարզի ծննդատների՝ Աբովյանի ծննդատուն 14 երեխա, 6 աղջիկ, 8 տղա։ Հրազդանի ծննդատուն 14 երեխա, 9 աղջիկ, 5 տղա։ Նաիրիի ծննդատուն 3 երեխա, 2 աղջիկ, 1 տղա։ Սեպտեմբերի 30-ից հոկտեմբերի 6-ը ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում գրանցվել է 466 դեպք, որից 155-ը արտակարգ։ Եղանակային պայմաններով և այլ գործոններով պայմանավորված գրանցվել է տրանսպորտային միջոցների արգելափակման 10 դեպք։ Փրկարարները օգնություն են ցուցաբերել 30 քաղաքացու և անվտանգ տարած տեղափոխել ավտոճանապարհներին արգելափակված 10 տրանսպորտային միջոց։ Նախորդ շաբաթվա ընթացքում տուժել է 118, զոհվել 4 մարդ։ Փրկարարական գործողությունների արդյունքում փրկվել է 3 մարդ։ Փրկարար ծառայությունը հորդորում է պահպանել անվտանգության կանոնները։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հոկտեմբերի 4-ից 7-ը ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 189 դեպք, որոնցից 3-ը նախկինում կատարված։ Նախկինում կատարված հանցագործության դեպքերից բացահայտվել է ավտոմեքենայի գողության 2, մարմնական վնասված պատճառելու 1 դեպք, հայտնաբերվել է 15 հետախուզվող, կամավոր ներկայացել 1-ը, հայտնաբերվել է 2 անհետ կորած։ Անցած 3 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 51 պատահար, 1 մարդ զոհվել է, 70-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։
Ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի բաժնի Գառնիի բաժանմունքի ծառայողները օպերատիվ տեղեկություններ էին ստացել, որ հոկտեմբերի 4-ին Ջրվեժ անտառապարկի տարածքից ապամոնտաժելու միջոցով փորձել են գողանալ մոտ 100 մետր մետաղյա խողովակ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում գողության փորձը կատարելու կասկածանքով ձերբակալվել և ոստիկանության Կոտայքի բաժին են տեղափոխվել 5 տղամարդիկ, որոնցից 4-ը Երևանի, 1-ը Աբովյան քաղաքի բնակիչ։ Նրանք և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Աբովյանի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Փրկարար ծառայությունը տեղեկացնում է, որ հանրապետության տարածքում ավտոճանապարհները անցանելի են։ Ստեփան Ծմինդալ-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Հանրապետության մարզերում հոկտեմբերի 9-ից երեկը 10-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Հոկտեմբերի 8-ին և 12-ին կեսօրից հետո 9-ի գիշերը առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ։ Քամին հարավ-արևմտյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 16-ից 20 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 8-ին կբարձրանա ևս 2-ից 3 աստիճանով։